Հերթական բռնության կադրերն են տարածվել համացանցում այսօր։ Փաստաբան Արա Ղարագյոզյանը հրապարակել է իր պաշտպանյալի տրամադրած տեսանյութերը, որոնցում երևում է, թե ինչպես է ոստիկանների խումբը քաշքշում քաղաքացուն, պառկեցնում գետնին, փորձում ոլորել թևերն ու ոտքերը։ Տեսանյութին կից հրապարակված են նաև լուսանկարներ, որոնցում ենթադրյալ բռնության հետքերն են։ Քաղաքացին վնասվածքներ ունի աչքին, վզին, ուսերին։ Ղարագյոզյանի պաշտպանյալը հայտնել է, որ հոկտեմբերյանի ոստիկաններն են բռնարարները։ Նա պնդել է, որ ոստիկաններն իրեն նախ բռնության են ենթարկել տանը, ապա տարել ոստիկանություն, որտեղ շարունակել են ծեծել և բերանը փակել սկոչով։ Ըստ փաստաբանի, քաղաքացին դիմել է գլխավոր դատախազին, բայց արձագանք չի ստացել։ Հարց եմ ուղղում Արփի Սարգսյանին, սա է իրական բարեփոխումների արդյունքը, ինչպես կարող է այսպիսի վերաբերմունք ցուցաբերել ոստիկանությունը, ինչու պետք է քաղաքացուն տանեն ոստիկանություն և նա այնտեղից վերադառնա նման վնասվածքներով, գրել է փաստաբանը։